Բարև ձեզ, ես Վահեն եմ Սալահյան, Կազա շվեյցարական մարդասիրական հիմնադրամից եմ եւ այսօր այս կայքի կազմակերպած արև է ելել միջոցառում փառատոնին ներկայացնում եմ Կազայի տաղավարը եւ մասնավորապես սերունդներ կամրջող ծրագիրը։ Շատ կարճ կուզենամ ձեր հետ կիսվել, թե ինչ հետաքրքիր պրոդուկտներ ունենք ստեղծած այս եւ ոչ միայն այս ծրագրի արդյունքում։ Թերևս սկսենք քարից ծնված ժողովուրդը առասպելով, որը որ պարունակում է 10 առասպելներ հավաքագրված մեր ժողովրդից եւ սրանք բոլորն էլ ձեռքով պատկերազարդված են, այս բոլոր պատկերները հենց այս առասպելների գրքի համար են ստեղծված եւ 10 առասպելը այստեղ ամփոփված։ Եվ ինչն է հետաքրքիր, որ մեր ծնողների, ուսուցիչների համար կան QR-ներ ամեն մի առասպելի վերջում, որը որ օգնում է ավելի լավ հասկանալ, թե ինչի մասին է առասպելը, որ երեխայի անընդհատ տրվող հարցերին ավելի լավ կարողանան պատմել եւ բացատրել։ Հաջորդը կուզենամ ցույց տալ մեծ տատի հեքիաթները Գավառի Կարմիր գյուղի երիտասարդների կողմից մշակված, որը որ հենց Գավառյան բարբառով է հավաքվել, ձեռքով երեխաները գնացել եւ գրի են առել, սրանով պահպանելով այս հեքիաթները, որոնք կարելի է ասել, որ տեղյակ չէինք, չգիտենք։ Հենց տատիկներից էլ հարցրել են։ Այո, եւ նույնիսկ վերջում իրենք նշել են, թե ով պատմեց։ Այսինքն ով է վավերագրողը, այսպես ասած։ Ինչ տարիքի 14-ից 17 տարեկան են հիմնականում երեխաները, որ աշխատել են այս գրքույկի վրա, եւ նախատեսված է 7-ից 15 տարեկանների համար։ Եվ ինչն է հետաքրքիր, որ վերջում, եթե մենք սկանավորենք QR-ը, գնալու ենք նրանց էջ Instagram-ում եւ գտնելու ենք այս 3 հեքիաթների անիմացված ձայնով հենց մշակված տարբերակները, վիդեո տարբերակ։ Այսինքն բարբառն է եւ երեխաներն են պատրաստել այդ անիմացիան։ Հենց իրենք էլ խոսում են, հենց իրենք էլ այսպես ասած ազվուճկան են արել, ինչը ավելի արժեքավոր է դարձնում պրոդուկտը։ Մի բան էլ կարող եմ ցույց տալ, որը Արցախի մեր խումբն է մշակել, Պտրոսկ է կոչվում, որը սովորեցնում է արցախյան բարբառը։ Այսինքն բռնի տեղահանումից հետո են դա արել, Հայաստանում են արել։ Այո, հետո տեղահանվելուց հետո Ասկերանից հավաքվեցին եւ Վանաշեն գյուղում են իրենք ապրում, մշակեցին Պտրոսկ խաղը, որը կոչվում է զրույց, հա, իրար հետ խոսք ու զրույց, որը սովորեցնում է արցախյան բարբառով թե բառեր եւ թե արտահայտություններ։ Շատ հետաքրքիր է։ Տենակ մի րոպե մի քանի պարզ է։ Եվ սրանով խաղում են երեխաները։ Եվ սա օգտագործում են թե տեղի երեխաները, ովքեր արևելահայերեն են խոսում, եւ թե Արցախից տեղահանվածները, ովքեր խոսում են արցախյան բարբառով եւ հաճախ իրար չեն հասկանում։ Այս խաղը մի փոքր օգնում է այդ խնդիրը լուծել։ Նաև սոցիալիզացիայի համար շատ կարևոր գործիք է, իսկ ինչ-որ միջոցառումներ տեղի ունենում են, որ այդ խաղերը օգտագործեն։ Իրենք Վանաշենում են, Արարատի մարզի Վեդի շրջանի Վանաշեն գյուղում են ապրում եւ զուգահեռաբար փորձում են հարևան գյուղերի, ոչ միայն իրենց գյուղի դպրոցում խաղը տարածել, սովորեցնել ինչպես են խաղում, այլև հարևան գյուղերի երեխաներին այցելելով, այլ երիտասարդական կառույցների կազմակերպությունների հետ որ կապի մեջ են ու որ ճանաչում են, նրանց նույնպես այս խաղը հասանելի դարձնել եւ ուղղակի որպես մոդել օգտագործել այս խնդիրը լուծելու համար, որովհետեւ բարբառի պահպանումը հատկապես 2023 թվականից հետո առավել քան էկզիստենցիալ խնդիր է դարձել։ Շատ շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար, շատ կարևոր է։